Ուժը։ Եղանակը տաք է, հա, ոնց որ ստեղ։ Շոկ ինձ թվում է։ Մի հատ ուզեք, մի հատ ունեմ։ Չէ, բայց ընդհանուր չես տալու։ Տալու եմ, բայց հենց շտապը տվեք, սաղ տալու եմ։ Давай։ Կարեն ուր է Էլիզբարյանը։ Որ ուղեկցես, արի ճանապարհը ցույց տուր, մեր ջրվեժի պատասխանատուն։ Բայց լավ, ոնց է։ Գնացինք։ Բան, ժողովուրդ։ Ինձ կտաք ես սրանցից։ Սենց կարող ենք անցնենք։ Հա։ Դե մայք չկա, ստե ինչ անենք։ Չէ։ 3:05-ում ենք եղել, մեկ էլ 9-ում։ Պրոստը ջրվեժ ոչ մեկ չի գալի, դրա համար ենք այս անգամ ջրվեժը էլի կենտրոնացրել։ Ну, վարչապետը չի եկել, բան տենց էլ։ Ոնց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գործերը։ Մեր ծրագիրը ձեզ ուզում ենք տանք, ժողովուրդ ջան։ Հունիսի 7-ին հիշում ենք, որ Չէ, մեկը չկա։ Ձեզնից է կախված։ Կանալիզացիայի ջուրը։ Okay, հələ ախտավոր տեղ է։ Էսի վերևից գալիս է, Հասկանանք ինչ է։ Ու էս 2-3 տարի է սենց է։ Ողջույն, եղբայր ջան։ Հենց հիմա հասկանանք, ու սենց ամենավերևից գալիս է։ Հա, հա։ Հենց հիմա մի հատ Հենց լեցվում է, մեկ էլ գալիս է։ Այդ հարցերը սաղ լուծվող է, կարևորը խաղաղությունն է, որի համար պետք է մեր ձայնը տանք։ Ամեն ինչն էլ Որովհետև մանր մանր դառնում է մեծ գործ։ Համաձայն եմ, բայց նկատի ունեմ պետք է յուրաքանչյուր քաղաքացու ձայնը կարևոր է շատ։ Այո, բա Պետք է Մեր հունիսի ձայնը մենք 7-ին տալու ենք վարչապետ։ ձեր ցավն էլ տանենք։ Ապրեք դուք։ Մերսի։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք ձեր աջակցության։ Կլուծո, դրանք կզբաղվենք։ Ասեցի, Լավ։ Ոնց եք։ Սենց էին գնում, Կարեն։ Սենց էին գնում, հա։ Ահա, սենց են գնում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ինչ լավ եք, լավ եք։ Ոնց ես։ Լավ, լավ, դու։ Ժողովուրդ ջան։ Լավ, ամեն դեպքում, Առևտուր կա։ Ուզում ենք ձեզ մեր բանից թողենք, մեր ծրագրից թողենք, այստեղ դնում եմ մեր ծրագիրը։ Գործերին հաջողություն։ Ծանոթացեք։ Համով, համով հացերը տան են սա։ Լավ եղեք, առողջ։ Տուր էլի մի քիչ։ Կներես։ Ժողովուրդ ջան, Բարև ձեզ։ Ժողովուրդ ջան, մի հատ խնդրում եմ վերհիշենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ կարելի է տալ։ Ես ասում եմ Երևան, դուք ասում եք Տեր կանգնի խաղաղությանը։ Մի հատ, հիմա եկեք մի հատ փորձարկենք նորից։ Բայց 1, 2, 3։ Երևան! Տեր կանգնի խաղաղությանը։ Երևան! Տեր կանգնի խաղաղությանը։ Երևան! Տեր կանգնի խաղաղությանը։ Ջրմուժ! Տեր կանգնի խաղաղությանը։ Ոնց որ բան չի ստացվում։ Ողջույն ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ծափերով ողջույն ենք բոլորին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Լավ է գործերը։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ, դու։ Լավ, լավ։ Պարոն Ավինյան, մի քիչ դանդաղ քայլենք, որ բոլորին տեսնենք, էլի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց է, ոնց է գործերը։ Ուզում ենք վարչապետի ուղերձը փոխանցենք, որ տեր կանգնենք խաղաղությանը հունիսի 7-ին, որտեղ դրանից ավելի կարևոր բան չկա եւ ձեր ձայնը կարևոր է, հենց ձեր ձայնը։ Անձամբ ձեր։ Աում, բայց թե ոչ ձերը։ Հա մի ուց տարա ձեր ձայնն ամենակարևորը։ Առաջ ուրիշ ձայներ էին կարևոր, հիմա իրանք կարևոր չեն։ Լավ եղեք, առողջ եղեք։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց ես պստա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց է գործեր։ Մի քիչ լավ է։ Մի քիչ ավել ինչից լավ։ Լավից լավ է։ Պիտի ավելի լավ ելնենք, պիտի ավելի լավ ելնենք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Երևի ամենաշատը ես եմ։ Չէ, Թորոսյանն է եկել։ Ճիշտ է խոսում։ Այս է։ Ես պրոստը ստեղ եմ ապրում, պարոն Ավինյան։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Գնում ենք բան, չէ՞, մանկապարտեզի մոտ ոնց որ, հա։ Մի հատ գնանք տեսնենք ինչ լավ մանկապարտեզ ունենք։ Երեկ բանում 5-րդ մասիվում քայլում էինք մի հատ բակում, մի հատ կին մոտեցավ, բա մեր բակը, բան, դե ասում հերթով, հետո դրանից 3 հատ իրար վրա նոր սարքած լրիվ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Գիտեք, որ հունիսի 7-ին ընտրություններն են համապետական։ Դե չմոռանաք։ Մասնակցել։ Ինչ խաղաղություն։ Լավ եղեք, առողջ եղեք, ամենալավն ու բարին ձեզ։ Այս էր, չէ՞։ Հա։ Այո։ Այս երևի մանկապարտեզ։ Դե չենք կարա մտնենք, բայց մի հատ նայենք ինչ լավ մանկապարտեզ ունենք։ Այստեղ քանի Արմենը ստեղ, հա, սա քանի երեխա է սովորում։ Տեղակեք ինչ որ մեկը մեծոտ է էլի ինքը բավական։ Այս վերջերս ենք ավարտել։ Չեմ հիշում, նույնիսկ ես հասցրել եմ այցելել։ Այս մանկապարտեզը բացմանը հա դուք չեկաք, բայց քաղաքապետարանից եկան բան բացման։ Չեմ հասցրել ես գալ։ Լավ մեծ է, դրա համար եմ ասում, ըստ թվում այստեղ հարյուրավոր երեխաներ է։ Կոմպլեքս ծրագրով ենք արել, արևային կայաններով, այսինքն էներգոարդյունավետության բոլոր կոմպոնենտներով բակնել ենք սարքել։ Իսկ զրոյից է սարքած։ Հա, զրոյից է։ Այո։ Ինքը հին էր շատ, սա քանդվել նոր է սարք։ Կառուցել։ Դե Ավինյանի ասեք կանենք նա, էլի։ Այո, մենք ունենք ստեղ բանկ։ Մենք արդեն Երևան քաղաքում 45 նոր մանկապարտեզ ենք կամ կառուցել, կամ հիմնանորոգել, եւ այդ շարքում ու դեռ շարունակում ենք։ Իհարկե։ Այս տարի միայն մի տասնյակից ավել հիմնանորոգման գործընթացին։ Այս այս էլ խաղա փոքրիկ բան։ Հայկ ջան, ողջույն։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ասեք կանանքի շրջանակներում նորոգած դաշտերն է։ Շատ լավ։ Ասեք կանանքի շրջանակներում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց է գործերը։ Լավ, լավ, պատկասում։ Մեզ ինչ պահանջել Դե կա ընթացքում հեսա ցույց կտանք, մեր բան կա։ Մինչև այդ մենք ձեզ ինչ մեր ծրագիրն է։ Հա, մենք շտաբից ենք։ Շտաբից եք, շատ լավ։ Դե մի հատ խնդրում եմ ռուպորը։ Լսի, էլի աղբոր պես հազիվ մի բան սովորել ենք։ Նոր իմպրովիզներ մի առաջարկի ճանը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ոնց եք։ Սենց։ Բարև ձեզ։ Ստեղ մի քիչ իրար։ Հա, դաշտը ընդեղ էր, չէ՞։ Մի հատ եկեք ժողովուրդ ջան, ծափերով մի հատ ակտիվանանք, ծափերով։ Ջրվեժցիներ, սիրելի ջրվեժցիներ, ողջունում ենք բոլորիդ, ես Տիգրանն եմ Ավինյան, քաղաքացիական պայմանագիր մեր թիմի անդամների հետ ենք այստեղ, Արսեն Թորոսյանի, մեր երիտասարդական կառույցի, մեր նոր վարչական շրջանի բոլոր թիմակիցների հետ, և եկել ենք ձեզ հետ խոսելու մեր անցած մի քանի տարիների մասին, այն ճանապարհի մասին, որ դժվարին ճանապարհի մասին, որ միասին անցել ենք, և գալիք անելիքների մասին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ո՞նց ես, պստո։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Խաղում են երեխեքը լավ։ Այս խաղաղությունը դեռ նոր է, դեռ շատ փխրուն է և իրապես ունի պաշտպանության կարիք։ Սիրելի երևանցիներ, հուլիսի 7-ին գնալով ընտրատեղամասեր, վերցնելով 16-րդ քվեաթերթիկը, դուք վստահաբար իրականացնեք այս խաղաղության պաշտպանությունը։ Դուք տեր կկանգնեք մեր երկրին, դուք տեր կկանգնեք մեր երեխաների ապագային, դուք տեր կկանգնեք խաղաղությանը։ Եվ ուրեմն, Երևան! Երևան! Տեր կանգնիր խաղաղությանը։ Երևան! Տեր կանգնիր խաղաղությանը։ Ջրվեժ! Տեր կանգնիր խաղաղությանը։ Ծափերով ողջունում ենք բոլորին։ Ողջունում ենք ձեզ, ողջ ջան։ Անպայման մասնակցեք հունիսի 7-ի ընտրություններին։ Վերցրեք 16-րդ քվեաթերթիկը, որով որ վստահաբար դուք տեր կկանգնեք մեր երեխաների ապագային, մեր բոլորիս ապագային, մեր երկրի ապագային։ Մի հատ էլ ծափերով ողջունենք ես այս երեխաներին։ Հա։ Չէ, բայց այնտեղ մարդիկ կան։ Հետ գնանք։ Զգուշ բալաս։ Զգուշ, զգուշ։ Լենա, Կար, արյա։ Բակը տեսնում ես։ Այս էլ պիտի սարքել, բարև ձեզ։ Մեր մոտ սարքել են մենակ ճաղերը։ Հա։ Գնդակը խփում են ճոճ։ Երբ են սարքել, որ թվին։ Դե շատ էլ Գոլը դաշտի մասին։ Հետո ուզում եմ մի հատ բան էլ ասեմ։ Գորգ ջան, մի վայրկյան, հազար ներողություն։ Հա, եկեք ընդհանուր խոսենք, ես անհատական հարցերին եք անդրադառնալ, գիտեմ, ես անհատական Հոսանքի համար եմ ուզում ասեմ։ Մեր մոտ հոսանքը շուտ-շուտ անջատվում է։ Որտեղ, հա, որ վարչապետ, Ջրվեժում։ Վանավանում, Վանավանում։ Մայակում անջատվում է ու չգիտենք երբ կմիացնեն, երբ նորից կանջատեն։ Մեկ էլ հանկարծ գործեցան նորից անջատվում։ Հոսանքի խնդիր ունի, չուզողներ ունի։ Մեր Վանավանը вообще ընդհանրապես անջատված է ամեն ինչից։ Նայում եմ այստեղ Մայակում լավ է, որակով ամեն ինչը։ Բայց Վանավանին նայում եմ խղճում։ Հոսանքի հարցը Ինչի պետք է տարբերություն կա։ զբաղվել։ Հոսանքի հարցը вообще պետք է Կխոսանք, մի հատ հասկանանք։ Դա արձանագրեք։ Անպայման, անպայման։ Հիմա այս փուլում ասեցին նոր կաբելները հին են, հենց հիմա փոխարինում են այս պրոցեսը։ Դե հեցի դրա, հեցը դրա համար ենք հիմա վերցրել մեր։ Փոխարինեցին, մի տարի առաջ եկան, փոխարինեցին, քանդեցին, ճանապարհները ասֆալտ քանդեցին, բանալեցին։ Տեսեք, հեցով հիմա ամբողջությամբ Այդ զբաղվում հատուկ ենք։ արձանագրեք, էլի, Արձանագրված է, հոսանքի հարցը։ տեսեք, ուրեմն ես էլ այն կողմն եմ ապրում, ճանապարհի մյուս կողմն եմ ապրում։ Մեր մեն էլ են անջատվում, հաճախ ու էլի անջատվում, հա, բայց հեցը ինչի մենք նաև պետականացրեցինք, Բան չունեմ որպեսզի ասելու։ կարողանանք մենք անենք Բայց այդ ամեն այնց ինչը, անենք, որտեղ որ չէին արել։ Մինչև պետականացնելը գոնե մենք չտուժվենք։ Պետականացվել է արդեն։ Արդեն всё, արդեն լուծում ենք։ Դե ուրեմն Աստիճանաբար հետո լուծում ենք, մեր կլուծենք։ հոսանքը տրված է Կոտայքի մարզից ենք մենք ստանում։ Այդ կապ Ինչի՞ համար։ չունի, մարզ, բան, ինչ Չէ, կապ ունի։ այնտեղ Կաբելը կաբել է։ նայում ես, Կոտայքի մարզի Ջրվեժ գյուղը, Քաղաքապետարաններն այ։ Ջրվեժ գյուղը Քաղաքապետարանը հոսանք հոս է։ չունում։ Նորքին էր ենթարկվել։ Հա, Մեկ բայց անգամ տվին Աբովյանին։ Okay, Ինչի համար։ խոսամ ես Ռոմանոսի Ես հետ, ինչ որ- Պետրոսյան։ Հասկացա։ Որ իմանանք, Այսինքն որ ում իմանանք ում զանգենք, ում էլի։ դիմենք, մեզ ուղարկում են Հրազդան, մեզ ուղարկում են Ապորյան։ Շատ լավ։ Ինչի համար ես պետք է Ձեր ձերը Բանավանի մասին է։ Բանավանի ես կիջնեմ իմ նոր նորքը, Շատ լավ։ կիմանամ ամեն ինչ, այդ Շատ լավ, շատ լավ։ Ես Հրազդանի հետ ինչ գործ ունեմ, միշտ կապ ունեմ։ Կենտրոնն այնտեղ է, չէ՞, երևի Հա, կոտրել։ կենտրոնն այնտեղ է, մեզ Բայց ավելի լավ է Աբովյան քան հետս Մարաշ։ Շուտ կհասնես։ Ավելի շուտ ես հասնում։ Չէ, կզբաղվենք, Դե հիմա չէ։ կզբաղվենք, կզբաղվենք։ Ես կխոսամ, պարոն Պետրոսյանի հետ կխոսենք, տեսնենք ինչ կա լուծելու անպայման։ Այդ գիտեք, այնքան մաշված է եղել այդ ամեն ինչը ամեն տեղ։ Հիմա ասենք, որ դուք հետևում եք, տեսնում եք, ինչքան բան է փոխում մի տարվա մեջ։ Գոնե պարոն Թորոսյան, այդ մաշվածը մեր վրա չազդի, որ Չէ, բոլորի վրա է ազդում, բոլորի վրա է ազդել։ Այդ հաճույքի չս Դուք մի քաղաքացի եք, ուրիշ 10,000 հոգու վրա էլ ազդել է, հենց չի որ։ Ինչ է մնացել ապրելու մի քանի տարի։ Շատ երկար է մնացել, մի մտածեք, բայց կզբաղվենք։ Ես կխոսամ, կզբաղվենք։ Բարև ձեզ, պարոն Թորոսյան, ես էլ նոր եկել եմ նախարարություն, շատ կուզենայի, որ Հեսա ես եմ եկել ձեր մոտ, ի տարբերություն։ Չէ, հանդիպելու ենք հետո, մեզ ասեն Քեսոյանը դիմավորեց, Սոնան Բաղդասարյան, վերջը խոսացին, ուզում են, որ անպայման սեպտեմբերից ձեր հսկողության տակ լինենք, արժանավայել ծերություն կոչվող այդպիսի մեծ կազմակերպություն։ Բարև ձեզ։ Ուզում են, որ անպայման մենք Կզբաղվենք։ Հա, ու սոցապի հետ ունենանք։ Հասկացա։ Ախմազովը ընտանիքներին բնակարանների հարցով ինչ աջակցություն։ Նոր ծրագիր ենք անելու, հունվարի 1-ից 27 թվի 6 երեխա ունեցողների համար։ Ես 4 երեխա ունեմ։ Առողջ լինեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Երեխա ունեցող ընտանիքների համար բնակապահովման ծրագիր ունենք, որը որ կամ տուն կառուցելու, կամ տուն ձեռք բերելու ժամանակ կանխավճարի մի մասը մենք ենք տալիս։ Եթե երեխաները շատ են, հա։ Մինչև 4-որդի ծնվելը, երրորդը երբ որ ծնվեց, մեզ ասացին պետք է սուբսիդավորում է պետությունը, մեզ ասին դիմեք բանկ, բանկը եթե ձեզ տա գումար։ Հա, բա հիպոթեկը պիտի բանկից վերցնեք։ Այդ դեպքում բանկը մեզ չտվեց, քանի որ մենք չունեինք ինչ-որ բան դնելու։ Եկամուտ չունեիք։ Նու այդ վաղ մենակ ամուսինս էր աշխատում, հիմա արդեն Կարանք նորից փորձենք։ Կարանք, չէ, նորից փորձենք։ Մեծ աղջիկն էլ է աշխատում, գրանցված աշխատող։ Առավել եւս։ Այդ ծրագրից կարաք օգտվեք, մեզ սոցիալ նախարարություն, բայց բան է, պիտի կրիտերիաները մեկը բավարարեն, էլի, այսինքն այդ ամեն ինչը պիտի լինի, բանկի հիպոթեկի։ Նա կզբաղվենք։ Okay։ Բանկերի հարցերը ջրվեժում շատ կա, այս դաշտը շատ լավ է կառուցված ու կուզենայինք, որ ներքևն էլ էլի։ Հերթով, կարգով։ Չէ, շատ անմխիթար վիճակում է, էլի։ Մի հատ ներքևը չենք Արվել է, քանդվել է։ Քանդվել է։ Դե առաջին հերթին երեխաները կարան գան ստեղ էլ խաղան։ Չէ, չէ։ Էդն է, հերթ է։ Երկրորդը հերթով։ Սա իջնելու ենք ներքև։ Հերթով, հերթով։ Երեկ ասում եմ, մի բակում չկա, կողքի բակերում շատ կար։ Այնքան շատ են ուզում խաղալ։ Ժամը 6-ից դուք չեք պատկերացնում, հա, ես շենքի ապրող եմ։ Բայց այդ լավ է, այսքան այնքան պահանջարկ կա, որ իրարու կռվում են։ Մի հատ էլ ունենք, եթե Լենա, մի հատ ունենք այնտեղ, եթե հասցնենք նայենք։ Սարքվում։ Սա պետք է Նստատեղերի համար մի հատ նայեք էլի, չկա, ջարդված է սատանին։ Կսարքվի, ժողովուրդ ջան, աստիճանաբար ամեն ինչ լավանում է, չեք զգում։ Չեք զգում, որ ամեն ինչ լավանում է։ Ամեն ինչ փոխվում է։ Մեկ անցեք։ Հա, միասին։ Հայրիկի կոնտակտը, բայց դուք ունեք համատիրություն։ Իմիջիայլոց աջակցությունում են երկու Նոր Նորքի ավանի և Կենտրոն համայնքի աջակցությունում են միշտ ակտիվ աշխատող։ Մեծ որ դուք պետք է մեզ Միշտ միասին։ Կոնտակտը վերցրել է, Ոնց ես։ Լավ, լավ է գործերը։ Սենց ենք դուրս գալիս։ Մի բան խնդրեմ, եղբայրս, հիմա կարում ես աշխատես այդպես։ Հիմի կարում է, բայց ամսվա մեջ երկու անգամ եկանք ու զանգեցինք պարոն Ավինյան։ Հասկացա, ինքը ինքնակամ է։ Ինքնակամ չի, վկայականով շինությունը ուղղակի 18 թվին վերջացել է բանը, պայմանագիրը, վարձակալություն, հա։ Ուզում եմ արտոկան դրնել, վարձակալը տրամադրված հողամասին։ Ինչի պատասխանը։ Նախ այդ կանգառի բարեկարգման, բարենորոգման։ Ժորժ ջան, ամեն ինչ հերթով ելնելու է, հերթով։ Հիմա նախընտրական փուլում տենց կոնկրետ խոստումներ իրավունք էլ չունենք տալու։ Հա, բայց դուք տեսնում եք, հիմա ասվել է, արվել է, հաջորդը հերթով ամեն ինչ արվելու է։ Ես գիտեմ, ես այն բանի վրա եմ ապրում, անդադար այս կողմերն եմ։ Իջնելու ենք, իջնելու ենք։ Ստեղով են մեզ հրավիրում, որ ջուրը տեսնենք։ Աղեկ ոնց է։ Այս երեխեքին բա քարտեզն էլ չտանք։ Տանք։ Սնել։ Քարտեզներ էլ, պեչենյաներ էլ։ Բլիթներ։ Վերցրա, Արտամյան, վերցրա։ Վերցրա, վերցրա։ Ինչի թխվածքաբլիթը ժպտում ա, որ ուտեք, դուք էլ եք ժպտալու։ Սենց յոթ չի։ Միացինք։ Խնամքով կվերաբերվեք մեր երկրին, ժողովուրդ, երեխեք։ Լավ։ Ինչ է։ Բարև ձեզ։ Լավ, լավ։ Մալադեց։ Ում չեմ տվել։ Տվել եմ բոլորին։ Դու չունես ոնց որ, չէ, դե ունես։ Արի։ Տվել եմ քեզ, թե չեմ։ Պարոն, չէ։ Արսեն։ Արսեն, ապրո։ Դու ունես Վարդան ջան, արդեն։ Բարև ձեզ։ Արի։ Չենք տվել։ Ջան։ Ոնց եք։ Քարտեզ։ Հավայ։ Այս բանի Բարսելոնայի ֆաների։ Էս էլ ձեզ տղեկ։ Իմ Ինտերի կեպքով գամ։ Ճիշտ է, սպորտսմեններին շատ շաքար չի կարելի, բայց վերցրեք։ Գնացինք Ժորժ ջան։ Հա ջան։ Ամբողջ այս շենքը, այս շենքը օգտվում է այդ կոլոդեցը։ Նարեկ, այնտեղ են, չէ՞, մի րոպե։ Ստեղ, այս կողմ։ Ու հետ իջնենք։ Ողջույն, Ժորժ ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սենց երևի պիտի իջնենք։ Ներքև ենք իջնելու, այո։ Չէ գնում։ Այո։ Գնացինք, Ժորժ ջան, ներքև։ Մի հատ Ժորժ ջան, եկեք ակտիվանանք, սենց պասիվ չենք կարող գնալ։ Ասում եմ Երևան, ասում եք Տեր կանգնիր խաղաղությանը։ Երևան! Տեր կանգնիր խաղաղությանը։ Երևան! Տեր կանգնիր խաղաղությանը։ Երևան! Տեր կանգնիր խաղաղությանը։ Ջրվեժ! Տեր կանգնիր խաղաղությանը։ Լենա! Շատ լավն է։ Բարև ձեզ։ Այս կողմով չէ՞ բարձրացանք ոնց որ։ Հիմա ոնց են գնում։ Ուր են գնում։ Սենց, հա։ Ո՞վ երեխեք։ Ինչ լավ ա որ եկար։ Լավ մենակ են թողել մեզ։ Մենակ ես, ավանը չենք սկսել։ Չէ, մենակ չենք, սաղով իրար հետ ենք, պրոստը հա։ Ես միշտ իմացի։ Նոր նվերը եթեր, հա, հիմա։ Այո։ Այսօր բայց շաբաթ հա, պետք է որ մարդիկ դրսերում լինեին, բայց մենք հա։ Երեկ ավելի քիչ էին։ Զգացիր ինչ Հա, ասա, շատ։ Խաղացել էլ ենք, խաղացել էլ ենք մարդկանց հետ։ Ողջույն, Բարև ձեզ։ Ով Նիկոլա, ով Նիկոլական չի։ Բացի ումից։ Իրան պետք է ավելի շատ։ Ոնց եք։ Ողջույն, ժողովուրդ ջան։ Ոնց եք։ Լավ ենք, լավ ենք։ Ով է կրում։ Էս ով է կրվում, ով է կրում։ Բլոտ, բազար բլոտ։ Էդ պարզ է։ Չէ, բայց լավ էլ հաշիվ է։ Շատ լավ ծրագիր ունենք։ Հակիրճ գրված տանը ասացինք։ Ասեք թող իջացնեն, էլի։ Մի հատ հարց ունեմ, հա ուզում եմ տամ, ես ոչ մի։ Կոչինյան 13 փողոց։ Տեսեք։ Погрузчик Վանդենը։ Երևակայի Հայաստանում տես ճանապարհ չի։ Ու ավելի կարճ ճանապարհ է, որ գնում ես դեպի Զորան։ Սա քանդ։ Այդ տաքսիները որ կանգնած են գլխավոր վերջի կանգառ, այդտեղից ճանապարհ կա, գնում է Բանն այն Գլասվորքի ճանապարհն է։ Ավինյան Գլասվորքի մոտի են ճանապարհը, որ գնում կպնում է Բագրևանդ գնա քաղաքին է։ Չէ, մեր Քաղաքին է։ միջև այնտեղ։ Մի կիլոմետր ճանապարհ է մոտավորապես։ Այդ 74 Տեղյակ եմ, տեղյակ, ես տեղ եմ ապրում։ Համ կրճատու պրոբկա է։ Միջև ներքև պրոբկա է անում դրա խաղը, Մի երկու անգամ եկել են, նայել են, ասել են կսարքեք ու չեն սարքել։ Այդ ահագին էս բանը կթեթևացնի ճանապարհը Թևոսյանի, որտեվ այն կողմ, էս կողմը սենց ուղիղ կգնան կգան, էլ հիմա սաղ սենց պտտվում են ներքևով վերը։ Գիտեմ, գիտեմ։ Ասած սովետի ժամանակվա եղել է, դա քանդված, այլ այնտեղ բան չկա։ Ոչ կանալիզացիա Այնտեղ էլ կա, ոչ ջրահեռացում կա, ոչ էլի։ Պարոն Ավինյան, այն մեծ գործարանն է կառուցվել ապակու Glasswork-ը։ Ինք շատ մեծ գործարան է։ Ասեմ ինչ է, որովհետև մեր էկոնոմիկան ամեն անգամ ասեց մենք փողը կտանք, մենք փողը կտանք, բայց մնաց Ոչինչ։ Գնացին գծագրեցին, ասին դե դա այն փողը, ասին չտանք։ Այդ փողոց Դե պետք է գնում են գալիս են։ Այդ դրա համար եմ ասում, երբ հա դա սարքվել։ Հասկացա։ Այսինքն բնակչությունը օգտվում է այդ փողից։ Ոչ միայն բնակչությունը։ Բիզնեսը, այդտեղ արտադրություններ, բաներ կա։ Ես անընդհատ ասում եմ, որ այդ գործարանին է, եթե ընդհանուր Չէ, այն ոնց է։ Ոչ մեկին պետք չի, դա գործարանները իրաց պատերը դրել են, փակել են, ոչ մեկը չի մտնում դուրս գալ։ Վերջ։ Այնտեղ բան չկա։ Ստեղից որ Զորախ ուզենան գնալ, պետք է իջնեն Իրականում Ռոյալով նոր վերև։ Պարոն Ավինյան, Գրեցեք դա ձեռնով, գրեցեք։ Ես այդտեղ եմ ապրում, ամեն օր գնում գալիս եմ։ Դե մյուս կողմն եմ, չէ, ապրում։ Ջրվեժի։ Հա։ Դա ես արդեն ասել եմ։ Չէ, երևանցի եմ, ես երևանցի եմ։ Ճանապարհի համար մի անգամ ես եմ իրան ասել։ Մենք շնորհակալ ենք։ Լավ եղեք։ Շնորհակալ ենք։ Բայց չենք մոռանում հունիսի 7-ին 2026-ին համար 16-ին։ Փաշինյանին ձայն չտա։ Всё։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։ Լավ եղեք։ Ճանապարհն արդեն մեր խնդիրը դառավ։ Ճանապարհ։ Հա, հա։ Թևոսյան, Ասեմ, Քոչինյան այս 13-ի մոտից հարակից ճանապարհ, ապա Հենց որտեղ իջանք, այդտեղից ցենց ուղիղ կդրում է մյուս կողմը անցնում։ Դուրս են գալիս դպրոցի դեմ։ Հիշում ես ինչ։ Այն առաջի անգամ որ եկար ձեր ընտրության, քաղաքի ընտրության, ես հենց ստեղ քեզ հարց բարձրացրեցի Սոյդոնին։ Դարերը հիշում եմ։ Ասել, հալա ասեցի, Սարդոստան ասի, ասենք կանենք, այդ բանն է ձեր։ Ռոմանոսին բերեք ուղարկեմ ես։ Այմար Ռոմանոսն ով է, քաղաքապետը դու ես։ Հա, բայց Քաղաքապետը ես եմ, լարերը իմը չի։ Այմար, այդ տներն էլ չի քո։ Կլուծվի, այս ճանապարհ թաղվելու է գետնի տակ դրանք։ Ոնց ես։ Այդպես նույն ձևով նկարում։ Չէ, այն բակով, որ ասում են ոչ մի բան չի։ Ֆուտբոլի դաշտ է։ Սա գրում ենք Փաշինյանի վրա։ Ինչ սարքել Ճիշտ եք անում, Ճիշտ եք անում։ Ճիշտ եք անում։ Այդ քաղաքապետարանն ա սարքել, բայց մեկը Փաշինյանի շնորհիվ ա որ սարքել է։ Այո։ Պարոն Անդյան, Լավ մեկ էլ ա։ բակերի վրա նորոգում Կլուծվի, է։ սա հենա օրինակ տարբեր տեղեր թաղում են գետնի Հա, տակ։ բայց Դե աստիճանաբար ժողովուրդ կա։ Ձմեռը գիտես քանի անգամ ենք Սաղ ինձ մոտ տենց ա, սաղ ինձ մոտ տենց ա։ Սա Հայաստանը տենց ա, ժողովուրդ ջան։ Մեր բակում էլ ասա ինձ։ Տրուբեկս էս ճկռվում են գնում ա։ Բաներ են, Ինչ եք առաջարկում, ասեք։ Կտրեք, թափեք։ Բա հոսանքը։ Մենք օգտվենք այս աստեղից։ Աստիճանաբար ժողովուրդ ջան, հա իհարկե մենք հիմնարկներ ունենք Երբ նույն ա իր վիճակ։ ընտրությունը։ Ում։ Ավինյանի։ Ավինյանն է 26 թվին ա։ Չէ, 2 տարի առաջ է ընտրվել։ Հա, 28-ին ա ոնց Նույն որ։ ձևի այդ նույն բանը Հասկանալի է, ասել է։ բայց սա Ավինյանի գործը չի, սա հեցի գործն է, որը մենք հիմա պետականացրել ենք, որ մենք զբաղվենք այդ ամեն ինչով։ Հա, զբաղվեք։ Մենք զբաղվենք։ Հենց Ու զբաղվում ենք։ Որոշյալ մի բան էլ աս։ Հա։ Էս չեք երեք պահում եք ինչ։ Չէ, խո երեկ եմ խոսացել Ավինյանի հետ այդ թեմայով։ Ուղարկեմ։ Չէ, չէ, ես եմ հարց տալ Ավինյան։ Ասում եմ երեկ եմ խոսացել, որ ինչ պիտի անենք ժեկերի հետ։ Ոչ մի հավաքարար, ոչ մի բան չի արվում։ Ոչ մի բան չի անում։ Ժորժ ջան, չեք լսում ինչ եմ ասում։ Ասում եմ հասկանում եմ, որ պրոբլեմա, երեկ եմ խոսացել Ավինյանի հետ, 9-րդ մասիվ էի։ Նույն ձեր նման մեր սիրելի քաղաքացիները ասացին, ինչ ենք անում այս ժեկերի հետ, չեն անում։ Ես այս շենքը Ասեցի, ասես պիտի օրենք փոխենք, որ այդ օրենքով այդ ժեկերը դառնան քաղաքային ենթակայության։ Պետք է քննարկենք, հասկանանք, դա ինչքանով է ճիշտ, ինչքանով սխալ, որ լուծվի։ Թորոսյան, ես հավելեմ 2024 թվականին Երևանի ավագանին ընդունեց օրենք, որ ցանկացած գիծ տանելու համար պետքա փորելով տանեն Հա, ու վճարեն 10,000 վճարեն դրամ։ 10,000 դրամ, այո։ Դե էսի մի քիչ ուրիշ է, էս բնակիչների Էս գծերն է։ ժամանակ Սա, բնակիչներ ունեն։ չէ, սա բանից, պադստանցիայից տուն գնացող գծերն է։ Այն ձեր ասածը վիսոկիներն է, բարձր լարումները գետնի տակով է։ Իր համար անցկացրել։ Բարձր լարումները գետնի տակով է։ Չի գնում է, դա չեք նա գնում։ Դե տուն դա չէ, դա չեն էլ ա տուն, էլի։ Իրավաբանական անձինք ա, որ դիմեն։ Ժորժ ջան, դե պիտի աստիճանաբար լուծվի այդ ամբողջ ենթակառուցվածքը, այնքան հնացած է։ Շաբաթվա մեջ եթե մի անգամ չեն, երկու անգամ հաստատում։ Ժորժ ջան, մեր տունը օրը երկու անգամ է լույսը գնում, ինչի մասին է խոսքը։ Թորոսյան ջան, հիմա Ուզում եմ ասեմ, դու ասա մեր տունն էլ ա, Ժողովուրդ ջան, պիտի լուծենք։ Բա երեկ ավելի վատ էր, քան այսօր, վաղը ավելի լավ է լինելու։ Բա ոնց անենք։ Լուրջ ու խորքային խնդիր ա, որը ժամանակ ա պահանջում։ Դա էլ կարվի։ Լուծվի, լուծվելու է, ամեն ինչ լուծվելու է։ Ես ուղիղ եթերում եմ, էլի իմացեք։ Մեզ բոլորը հիմա լսում են։ Ուղիղ եթերում եմ ես։ Ձեր գալու հետ սոցիալական ոլորտը շատ մեծ փոփոխություն ա տեսել։ Շնորհակալություն։ Ես շատ-շատ եմ ուզում եմ ձեզ ասեմ։ Պետք չի, պետք չի խոնարհվել։ Ձգվել են Ձեր համար ենք միջայլոց։ աշխատում։ Չէ, շատ ձգվել են, ես աջակցում եմ երեք թաղամասի։ Ես տեսնում եմ Չեն կարա չձգվեն։ Չձգվեն։ Ասում եմ չեն կարա չձգվեն։ Հա, ապրեք դուք, հա։ Չձգվեն, հետևանքներ կլինի։ Շուտ էի ուզում։ Դաժե ուզում էի նամակ գրեի, որ ապրեք, շարունակեք, որ Շնորհակալ եմ ձգվեն։ շատ։ Մալադեց, դուք փրկեցիք այս սոցիալական Ու չէ, ոլորտը։ փրկել բառը մի քիչ ճոխ ասված է, բայց կլավացնենք ամեն Հա, ինչ։ հա, այ ուրիշ։ Հա։ Ճիշտ է, մի քիչ ձգվել էին սկզբից, բայց դե հետո ապրեք հիմա, որ Լավ դուք եղեք։ եկաք։ Լավ արեցիք, որ վերցրեցիք այս ոլորտը, վերցրեք և դալնեշ։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հա։ Ուր են գնում, հով հիմա։ Հա։ Բարև ձեզ։ Ո՞նց չունեք։ Չեք կարող չունենալ։ Չգիտեմ, բացարձակ գաղափար չունեմ։ Ինչի՞ չունեք։ Չունեմ էլի։ Ունեք։ Տարիքս անցել ա, խելքս թռել ա, Տենց բան չկա։ Ձեզ ամեն ինչ հասնում է։ Ամեն ինչ։ Այն ինչ որ ապահովագրության մեջ գրված է։ Ուրեմն ձեր այդ վեհափառ ձեռքով գրեք թույլտվություն, սիրելիս, Պետք չի որ ինձ գրել, այդ առանց գրելու օրենքով է։ Հա, Ինչ է պետք օրենքով։ ասեք։ Որ գնամ այդ հետազոտությունը ինչ անեմ, էս մեկն էլ վիրահատեմ։ Կատարակտ։ Հա, կատարակտ։ Ձեր պոլիկլինիկա ո՞րն է պոլիկլինիկան ձեր։ 22։ 22 պոլիկլինիկա գնացել եք։ Հա, Երբ եք վերջի անգամ գնացել։ Վերջին երեկ գնացել եմ, բայց Ուղեգիր չեն բացել։ Ուշացած եմ գնացել, բժիշկը տեղում չի։ Հա, ոչինչ, մի հատ նորից կգնաք։ Անկեղծ մարդ եմ, էլի։ Ուղեգիր կգրեն, ուղեգիրը կգրեն, կգնաք կվիրահատեք։ Հաստատ։ Հա, իհարկե, 100%, առանց իմ ստորագրության։ Գրանցվեք, գրանցվեք։ Գիտեք ինչ, ձեր այդ ստորագրությունը։ Տենց բան չկա, հիմա օրենքով է ամեն ինչ։ Ստորագրությունը կլինի, կվիրահատվի, իհարկե, իհարկե, 65 չի կարա չլինի, եթե չլինի, որ չի կարա չլինի, պրոստը նես բան եք ասում, որ Այ չի, այս աշխարհում ամեն ինչ կա։ Չէ, որովհետև 65 պլյուս տարեկան մեր քաղաքացիներին 78 տարեկան եմ, եւ հետեւաբար 65-ից բարձր եք ու ունեք ապահովագրություն, որ ձեր աչքը կարաք հանգիստ վիրահատեք անվճար։ Լավ։ Աստված, որ գոնե Լավ եղեք։ լավ տենանք։ Անպայման, առողջ եղեք։ Առողջ եղեք։ Առողջ եղեք։ Կարդամ տենամ, ես ինչ բան եք անում։ Ու չմոռանաք ընտրություններին մասնակցել եւ ընտրել 16 համարին։ Նիկոլ Փաշինյանին։ Այո, որովհետև Նիկոլ Փաշինյանի կառավարությունն է առողջության ապահովագրությունը ներդրել, թոշակները բարձրացրել, Բայց ես ձեզ դիմելու եմ շատ։ ցանկացած հարցով։ Ես աչքս դզել, Կգաք կխոսանք։ Կգաք կխոսանք։ Լավ եղեք։ Ուր գնացին։ Բաները նստել է։ Որտեղ ենք հաջորդ հեյթալու։ Ուր գնացին։ Ձախ թե աջ, հետո։ Բարև ձեզ։ Ունեք մեր բուկլետներից։ Բա ինչի՞ չունեք։ Վարչապետի ուղերձը հատուկ ձեր համար ու նաև մեր ծրագրային կետերը։ Գնացին, վեր։ Հաջողություն։ Լավ եղեք, գործերին հաջողություն։ Շարունակում ենք քարոզարշավը, փաստորեն Ջրվեժում Ավինյանը պոկվեց մեզնից, բայց ոչինչ, մենք քաղաքացիների հետ կշփվենք առանձին։ Ալո։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, պարոն Փամբուխչյան։ Լավ, պարոն։ Ինչ կա, չկա։ Քարոզարշավային։ Այդ լավ է։ Այդ լավ է։ Երկուշաբթիից ուրբաթ աշխատանքային, 6-ից հետո երբ ոչ աշխատանքային օր։ Այո, այո, մենք էլ դրա համար արձակուրդի մեջ ենք, որ կարողանանք նաև աշխատանքային ժամերին քարոզարշավ անել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ։ Ջրվեժը ահագին մեծ է իրականում, ես այս խորությունը մի քիչ լավ չէի պատկերացնում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ ջուրը տենց որ վազել։ Մենք ունենք մի հատ միջանկյալ բան, որ գալիս ուղղակի ռուսերեն բառով պադլապատկա է, որի համար չենք վճարում։ Այսինքն ժամանակավոր լուծում են տալիս, մինչև եղանակները բացվեն, որ գանք կտրենք, տենց հիմնական, բայց արդեն պետք է արած լինեն եւ իրականում անընդունելի է ու լուրջ ճիշտ։ Եվ դպրոցի մոտ, եւ Երկու հատ կարևոր հարց էլ ունեմ։ Լսում եմ։ Լուսավորության հարցը շատ անիմաստ լույսեր է։ Մեկ էլ տեսան ժամ են տալիս, որ ասենք իմաստ չունի, մեկ։ Նորմալ ժամերի տան էլի ասենք։ Ասում են 8-ից 2։ Մեկ էլ այս բանը, ձմեռը բերում են այդ աղ ու ավազը շաղ են տալիս։ Ամառը խեղդում են, լուսամուտները բաց են թողում, որ շոգ է, այդ այս ավտոներն էդ են գայում, փոշիները սաղ տունն ա լցնում, ցավները տանում։ Հնարավոր չի, որ այդ ավազը գոնե շփեն։ Բա որ չշփեն բանը։ Իմաստ չունի, ցավներ տանում, այդ ընդամենը 2 ժամ է, 2 ժամ է դրա էֆեկտը։ Ես կարամ եկեք ձմեռը ապացուցեմ ես։ Փորձարկել ենք, աղով էլ ենք փորձարկել, որոշ չափով պետք է բաժին։ Չէ, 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 չի տալիս, էֆեկտ չի տալիս։ Մյուս օրը սառն է, այդ ավազն էլ է կորում, էլի նույն սառույցն է, ամառը պրոստը էֆեկտը արդեն երևում է։ Այս փոշին։ Երրորդ հարց։ Այդ է լուսավորություն, փոշին։ Լուսավորության պրոբլեմը ո՞րն է, որ չմիացնեն։ Չէ, լավ ժամերի միացնեն։ Լավը ո՞րն է, մութ ժամերի միացնեն, հա, ցույցերը չմիացնեն, հա, ես։ Ես ձեր կողմնակիցն եմ, բայց դե ես ուզում եմ, որ իմ երկիրը Ճիշտ է, ճիշտ է, մենք բոլորս էլ ուզում ենք ու ճիշտ եք ասում։ Այդ ձեր ասած փոշու պահն է, երևի պետք է ձեր անունն էլ փոշի կուլերով Բայց մենք ՀԱԿ-ի համար լավ լինի։ Մենք անպայման դրանից հետո հավաքում։ Լույսը, լույսը հենց վաղտ են տալում, անիմաստ է։ Փորձարկումների համար է դա արվում։ Չէ, չէ, դրա մասին ես էդ էլ եմ հասկանում, որ դա պատամա վառում են, բայց ասենք, նայեք, հիմա ասենք, ժամ, որ արդեն լույսը բացվել է, նոր են տալիս, կամ գիշերը ասենք, շատ մութ ալում, Ինչ որ վթար մթար կարող է հիմա խափանված լինի։ Չի աշխատում, էլի։ Ես էդի մենակ ես չեմ տենում, էլի, Ինչու՞ չեք գնում։ Սաղն էլ տենում են, կարան ասել Երկուսը ճիշտ ասում, 8-ից 2-ն է լինում։ Բայց կարևորը որ կա, ժամանակին չկա։ Տան լույսերը, թե դրսի լույսերը։ Դրսի։ Փողոցի լույսերի մասին է։ Մենք այդտեղ ֆիքս ժամ ունենք, տան լույսերը գիտեմ, որ դուք կապ չունեք տան լույսերի հետ, ասեք։ Իմիջիալը շատ էլ վթարներ է ալնում, բայց դե գիտեմ, որ Գիտենք, գիտենք։ Գրել ենք։ Ասեք, ասեք, դուք էլ ասեք, ասեք։ Բոլորս էլ խոսում ենք։ Ես, ով ես իմ Չէ, ճիշտ եք ասում, ամեն ինչ ճիշտ եք ասում։ Ամեն ինչ ճիշտ եք Կինը ասում։ ծոռնիկ է ունեցել, դրա համար Շնորհավորում եմ, Աստված Երրորդը բերում են այս ճամփեն, պիտի բացի, որ ընդունեմ ես։ Ճիշտ եք ասում, ինչ ասում եք, պետք է զբաղվել։ Ես Փաշինյանի համար կայնակ եմ։ So, բոլորս խաղաղության համար։ Ձեր թիմը վատ թիմ չի։ Ու խաղաղության համար պետք է դա կանոնենք, որ չլինի։ Իսկ այդ դրանք լուծվող հարցեր են։ Հիմա կպարզենք, այդ երկաղ լույսն է, երկաղ լույսն է, չէ՞։ Սարգսյան, երկաղ լույսն է, չէ՞, այդ լույսերի պատասխան։ Հետաքրքրվի, էլի։ Ազգի համար Ապրեք, ապրեք։ Իմ արմատները սաղ եկավոնց են։ Ես շենքի թոռներից եմ։ Շենքի թոռներից եմ ես։ Իմ արմատները սաղ Արևմտյան Հայաստանն են։ Ես ազգի համար, իմ ազգի, իմ երկրի համար եմ մտածում։ Երկիրը Ես ասեցի, թոշակս քիչ է։ Չէ, իհարկե, իհարկե, դուք բոլորին պետքական հարցեր եք։ Փոշին միանշանակ ճիշտ եք, ճիշտ եք։ Էլ որ չի լսում։ Ճիշտ եք ասում։ Իրանք էլ ասում են, ճիշտ եք ասում։ Այդ ավազը անիմաստ է, շաղ տալու։ Ես տարբեր կարամ գարանտիա տամ դրան։ Ավազը աղի հետ է, էլի ոնց որ աշխատում, բայց հա։ Դու շատ ավելի լավ է Տարբեր մեթոդներ կա, փորձում ենք, պետք է փորձենք, որտեվ ճիշտ եք ասում։ Դե օրինակ Ամերիկա կալցիումի աղ են լցնում նատրիումի քլորիդի տեղը։ Տարբեր մեթոդներ կա, էլի։ Ամենաճիշտը գիտես որ նա մաքրեն։ Հա, բայց ինքը շատ է։ Որ չսառի, որ չսառի, որ չսառի։ Ամենաճիշտը մաքրելն է։ Չէ, մաքրելը պարզ է որ մաքրելը, բայց պետք է չսառի, էլի, պետք է չսառի։ Հա, ճիշտ եք ասում, բայց այս տարի օրինակ ահավոր շատ է ձյուն եկել, շատ շատ։ Շատ կուզենայի որ մի հատ հանդիպեի վարչապետի։ Վարչապետին բերելու են ջրվեժ։ Վարչապետին խնդրելու են որ գա ջրվեժ։ Էլի իմ անձնականով չէ։ Ամսի 22-ին։ Իմ անձնականով չէ, եթե կարամ Անհատական դժվար կլինի, բայց վարչապետին էլ ենք խնդրելու որ գա ջրվեժ։ Չէ, այդպես չէ, ես ուզում եմ անհատական։ Ոնց է լքված, հենա եկել ենք ժողովուրդ ջան։ Ոնց է լքված։ Դե Ընտրությունից ընտրություն։ Ո՞նց է ընտրությունից ընտրություն։ Ո՞նց է, բայց չէ։ Մենք նրանց ենք ձեռ առնում, որ ընտրությունից Բայց չենք ընտրությունից ընտրություն։ Լավ էլի ժողովուրդ ջան։ Հիմա ասենք այդքան բակեր ա սարքում։ Հիմա այսքան ժամանակ քանի անգամ ես դու խոսալ։ Ժողովուրդ ջան, հիմա ես այսքան ժամանակ քեզ առաջ անգամ։ Ես այդ ջրվեժի գծի վրա իրանց տեսել եմ իրանց։ Այդ ջրվեժի գծի վրա անդադար ես եմ ապրում։ Այն մյուս թևի վրա եմ ապրում։ Մեր հասցեները Մայակով ա։ Հենց այն Բագրևանդից, որ գնում է դեպի Ձորաղբյուր, այդ գծի վրա եմ ապրում ես։ Չէ, այս Թևոսյանը չէ, մյուս փողոցը։ Այդ փողոցը ամեն տարի իզուր տեղ քերում են, Որը։ Նորից են ասֆալտ անում, այդ Բագրևանդ գնացող այդ փողոցը։ Այս որ նոր արեցին էսի, Այո, նոր։ Էդի անորակ էին արել։ Իրանց հաշվին փորել են տվել նորից որ փոխցան։ Հա, դենց ա։ Անորակ էին արել։ Անորակ անում։ Հա, այդ ոչ մի կոպեկ չեն տվել։ Ոչ մի կոպեկ չեն, իրանց հաշվին են արել։ Իրանց հաշվին են արել։ Միանշանակ։ Հետո բարեկարգում, խաղահրապարակ։ Հետո լարերը կապեք, մեքենաները չլցվեն։ Հենա մեր շենքի բակը։ Լարերի փոխարեն մի հատ խաղահրապարակ, մի հատ հարթել, ասենք։ Ուղղակի ես ուզում եմ, որ ԿՊ-ն հաղթի ու լավ Հաղթելու ա, հաղթի, հաղթելու ա։ ես ուզում եմ լավ։ Ձեզ շնորհիվ, ձեզ շնորհիվ։ Դե մեր շնորհիվ ա, հիմա Դուք եք ընտրողները։ Ես բաներ եմ ասում, որ ամեն ինչը կներ։ Էդի ժողովրդի անունից ոնց որ ասում, խելամիտ ժողովրդի անունից եմ խոսում, որ մարդիկ տենում են, նեղանում են, ջղայնանում են, Միանշանակ, կզբաղվենք համ լույսով, համ այդ բանը ընդհանուր է, էլի մենակ ձեր թաղին չի, օղն ու ավազն ու աղը, պիտի մտածենք։ Նոր մոտ բաներ պիտի 60,000-ի ես երեք հատ բաժիշկ, Ժորժ ջան, հասկանում եմ, բայց վարի եմ տվեց։ Մյուս ձևից է, որ չենք լցնում ընդհանրապես, սառում է։ Կանենք, կանենք անպայման։ Միանշանակ։ Լավ եղեք։ Ինչ։ Վերջ տարիներ նորոգ միջան թաղապետն են փոխվան, վերջ էս թաղապետն էլ են գրավա։ Ոչ թաղապետ ոչ ձևով հոգ չի տալ թաղամատամը։ Դե մենք ենք տանում դրա համար։ Շարժ չեմ դրել, ճարել ենք նա։ Լավ, դուք ոնց եք։ Երևան! Գոռանք, էլի։ Դե հա, պիտի ասեմ, բայց Հարմար է չափը։ Դե խոտածածկով, արհեստական խոտածածկով Քիչ է բանի համար։ Ֆուտբոլի համար կոճոր է, բայց հա workout են անում հիմնականում։ Հա, կապ։ Алло. Ես չենք հայա։ Ֆուտբոլի դաշտ։ Եկարան ինձ անենք, որ բասկետբոլի շիթեր լինի։ Հիմա ասենք պարոն քաղաքապետին։ Բասկետբոլի Գլուխը մենք Ոնի։ Հունիսի 7-ին, ժողովուրդ ջան, սպասում ենք, որ անպայման կգնաք ընտրատեղամասեր ու կընտրեք խաղաղ։ Ձեզ էլ, ձեզ էլ։ Սիրելի երևանցիներ, սիրելի ջրվեժցիներ, ես Տիգրանն եմ Ավինյան և Քաղաքացիական պայմանագիր մեր կուսակցության ընկերների հետ եկել ենք ձեր բաց, որպեսզի խոսենք մեր անցած ճանապարհի մասին և գալիք անելիքների մասին։ Վերջին 5 տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը շատ մեծ դժվարությունների միջով անցնելով հանգրվանել է խաղաղության միջավայրում։ Եվ խաղաղությունը անկյունաքարային նշանակություն ունի այսօր մեր երկրի համար, որովհետև այն ինչ մենք այսօր անում ենք, այն բոլոր խաղահրապարակները, որոնք որ կառուցվում են, այն բոլոր ֆուտբոլի և բասկետբոլի դաշտերը, որոնք որ կառուցվում են, բոլոր մանկապարտեզները և դպրոցները, որ կառուցվում են, բոլոր ճանապարհները և բոլոր ենթակառուցվածքները, որ կառուցվում են, իմաստ չունեն, եթե չունենք խաղաղություն։ Եվ իրականում այդ խաղաղությունը դեռ շատ նոր է և դեռ շատ փխրուն և ունի պաշտպանության կարիք։ Եվ հնարավոր է հունիսի 7-ին այդ խաղաղությունը պաշտպանել, գնալով ընտրատեղամասեր, վերցնելով 16-րդ քվեաթերթիկը, դուք վստահորեն տեր կկանգնեք խաղաղությանը, տեր կկանգնեք մեր երեխաների ապագային և տեր կկանգնեք մեր երկրին։ Եվ արդեն 8 տարի է, ինչ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է որոշում, թե ինչ պետք է լինի իր երկրի ապագան, իր երեխաների ապագան։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ սա ոչ բոլորին է դուր գալիս։ Շատ և շատ ուժեր սովոր չեն, որ մենք պետք է որոշենք, որ դուք պետք է որոշեք ձեր ձայնով և քվեով, թե ինչպիսի ապագա պետք է ունենա մեր երկիրը և մեր ժողովուրդը։ Եվ այսպիսով հունիսի 7-ին, գնալով ընտրատեղամասեր, վերցնելով 16-րդ համարի Քաղաքացիական պայմանագիր կուսակցության քվեաթերթիկը, սիրելի ջրվեժցիներ, դուք վստահորեն տեր եք կանգնում խաղաղությանը, տեր եք կանգնում մեր երկրին և տեր եք կանգնում մեր երեխաների ապագային։ Եվ ուրեմն, Երևան, տեր կանգնի խաղաղությանը, Երևան, տեր կանգնի խաղաղությանը, Երևան, տեր կանգնի խաղաղությանը։ Ափերը ողջուն եմ ժողովրդին։ Ողջույն, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Ափերը ողջուն եմ ժողովրդին։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Անպայմանորեն հունիսի 7-ին գնացեք ընտրատեղամասեր և տեր կանգնեք խաղաղությանը և տեր կանգնեք մեր երկրին։ Քայլեցինք։ Ուր են գնում։ Որ կողմ։ Հետ։ Հետ են գնում։ Նիկո, մի հատ վերակազմավորվի։ Երկրորդ անգամ։ Ողջույն, ժողովուրդ ջան, ոնց եք։ Էս ինչ շատ են պուտուրները ձեր։ Ինչի եք վատ։ Տենց, այսօր եք վատ, թե առհասարակ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ում ավտո, ում ավտո։ Այս հետներս բերի, դու Ալեքսանդր ջան, ոնց ես։ Ոնց են գործերը։ Ավտոտում շատ ես փոսերին չես ջարդել։ Ով արև է։ Սյունիքում ա, բայց գալու է անպայման։ Ամսի 22-ին։ Նոր երգ, հա։ Նոր երգ, հա։ Նոր երգ, հա։ AI-ով եմ գրել։ Ա, վարակեցին մյուսներից։ Մայթը, կոյուղի, կոյուղի։ Լեն։ Էդի մոռացել է։ Կանենք, էդ էլ կանենք։ Բայց իրական Հայաստանը չի։ Էս ավելի լավն է։ Հանգեր կա գոնե։ Չէ, Աշխարհի ամենաչհանգավորված երկրն է մեր երկրը։ Կարմիր քո զավակին, այն ինչ կա, իրական է այն ինչ կգա։ Բառերը մի քիչ ես դզմզվել եմ, էլի, Ոնց ասենք, եկեք պլանավորել մեր օրը։ 8 ենք, չէ՞ իջնում։ 8 թե 9։ Չէ, 8։ Չէ, 8, 9, 7։ Տենց է, էլի բանը։ Արև ձեզ։ Հա, իհարկե, նկարվի։ Պարոն Թորոսյան, ինչպիսին է տպավորությունները, երկու օրը ինչ Մի բառով, քննարկել է։ մի նշանով։ Շատ լավ, բարձր տրամադրությամբ։ Մենք 20-26-ին ընտրում ենք Համար 16-ին։ Ա, թե, չի ուզում։ Բարև ձեզ։ Այսի լավ երգ է։ Մենք 4 բան ենք Հա, թվեք։ N 16-ը Թաթայի, մեկ է վարչապետի խոսք։ Հա։ Ուզում ենք տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք քեզ դրա համար։ Հեռու քեզանից հայրենիքներ են փրկել անդադար։ Ուզում ենք տեսնել երջանիկ, բայց պիտի տեսնենք քեզ տան, չեմ հիշում։ Բարև ձեզ։ Համբուրում ենք ձեզ։ Այն ես ինչ եմ ես։ Այո, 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 այո։ Այսպես է տրամադրությունը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եք։ Չենք մոռանում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արև ձեզ։ Ո՞նց եք։ Չենք մոռանում։ Ամսի 7-ի համար 16-ից։ Ապրեք, ապրեք։ Չէ, չեմ ուզում ես։ Արև ձեզ։ Բարև ձեզ։ Այս հատվածով ենք խոսել, չէ։ Չէ, վերևով ենք։ Վերևով ենք։ Չէ, այնտեղ ենք տեղ։ Չէ, չէ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այս հատվածով չենք։ Պտտվեցինք, այն կողմով ենք։ Կարող է, բայց որոշ կտոր վերևից մտանք նորից, չէ, այն վերևից մտանք մի կտոր։ Հա, կարող։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ պստո է։ Հա, ստեղ եղել ենք, հա, ճիշտ է, ստեղ եղել։ Շնից, Ոչ թե կվնասի, այլ դուք իրան չվնասի։ Շնից հիշեցի, որ ստեղ եղել ենք, նույն տեղում պարկած էր իր համար հող։ Ընդ որում շնից գուշը ոչ թե շունը կկծի, այլ մենք վնաս։ Հա, իհարկե։ Հա, խոսել ենք։ Բայց խոսել ենք իր հետ։ Հերթով կլուծվեն, հերթով։ Ուրեմն գոնե մեր սոցիալական բաներով Ասել ենք, խոսել ենք, խոսել ենք։ Ասել ենք, Լրիվ ասել ենք։ Մի հարցա որ չեմ ասել, հետո առանձին կասեք։ Հիմա ուղիղ եթերում ենք, կարաք հիմա էլ ասեք, կարաք հետո ասեք։ Всё։ Շատ լավ։ Հաճելի ձեզ ժամանց եմ ցանկանում, բայց մեր հարցերը մի քիչ Ձեր բոլոր հարցերը մեր ուշադրության կենտրոնում են, բոլոր՝ ապահովագրությունը, կենսաթոշակները, ծառայությունները։ Մենք պայմանավորվեցինք, որ մյուս աչքը պիտի վիրահատվի։ Չեմ ասել հերիք ա, ասել եմ մյուսն է պիտի վիրահատենք։ Հա։ Լավ եղեք։ Լավ եղեք։ Լավ եղեք, լավ եղեք։ Դե ստեղ ավարտում ենք, հա։ Պրինցիպի։ Հա, ստեղից Ավարտենք, հետո գնանք 8-րդ զանգվածից շարունակենք։